Բարև ձեզ, շարունակում ենք մեր գրական դավադրությունների շարքը 191 TV YouTube-յան ալիքում։ Եվ այսօր, ինչպես տեսնում եք, մեզ կրկին հյուրընկալվել է մեր շատ լավ ընկեր, թուրքագետ, ցեղասպանագետ և պատմական գիտությունների թեկնածու Անի Ոսկանյանը։ Ողջույն, Անի ջան, շնորհակալություն կրկին մեզ հյուրընկալվելու համար։ Ողջույն, շատ շնորհակալ եմ, շատ ուրախ եմ նորից ձեր տաղավարում լինել։ Ինչպես հիշում եք, մենք նախորդ մեր Անի հյուրընկալության ժամանակ, երբ քննարկում էինք Գրիգոր Զոհրապին և իր գործունեությունը, հա, հասարակական գրական գործունեությունը, մենք պայմանավորվեցինք, որ հաշվի առնելով, որ շուտով ցեղասպանության զոհերի հիշատակի տարելիցն է, մենք ևս մեկ առանձին թեմա անենք, հենց բուն ցեղասպանության թեմայով, ու այսպես ասած, որոշել ենք այս անգամ կրկին այս մի քանի աշխատություն առանձնացնել, որոնցից առաջինը, որպես գեղարվեստական աշխատություն, որը կապ ունի այդ իրադարձությունների հետ, դա Գուրգեն Մահարի «Այրվող այգեստաններն» է։ Անի ջան, ես խոսքը փոխանցեմ քեզ, խնդրում եմ, դու կարող ես ներկայացնել գիրքը, հետո արդեն Ավելի ճիշտ կլինի մնացած գրքերն էլ ներկայացնես, որ Չէ, ճիշտ է, ճիշտ է։ Մահարից բացի մենք խոսելու ենք նաև 15 թվականի իրադարձությունների ցեղասպանության արտացոլումը մամուլում և Երուսաղեմի հայոց պատրիարքարանում արխիվներում, այսպես ասած, հավաքված ողջ փաստագրված նյութերի մասին, ընդհանրապես արխիվների մասին, մամուլի մասին և արխիվների ու մամուլի կարևորության մասին ցեղասպանության ուսումնասիրության թեմայի շրջանակներում։ Ուրեմն Գուրգեն Մահարու «Այրվող այգեստաններ» գիրքը այսպես մեկ անգամ ևս վերընթերցելուց հետո հիմա երևի ավելի հաստատ կարող եմ ասել, որ պատմական իրադարձությունները լուսաբանելու համար, պատմական իրադարձություններից խոսելու համար բոլորովին չարժի մնալ գեղարվեստական որևիցե մի ստեղծագործության տպավորությունների ներքո և այդ ընդհանրապես պատմությունը, համաշխարհային պատմությունը քննարկել գեղարվեստական ստեղծագործության մեջ այդ պատմական ժամանակաշրջանում արտացոլված դեպքերի զարգացման ֆոնի վրա։ Ամենևին, ամենևին, որովհետև Գուրգեն Մահարու գրքի հետ կապված բավականին հետաքրքիր պատմություններ կան, բոլորս գիտենք, գիրքը ինչ մեծ դժվարությամբ է ընդունվել, անգամ չի ընդունվել, գիրքը անգամ այրել են և նետել հեղինակի երեսին, և այստեղ, ասենք, որ մասնագետի աչքով ընթերցելուց հետո արդեն ընկալելի է դառնում, թե ինչու համար կարող էր մարդկանց մոտ առաջանալ այդ զայրույթը։ Ամենևին չքննարկելով, ասենք, թե Մահարու որպես գրողի կերպար, այսինքն կասկածի տակ չդնելով Մահարուն իր որպես գրող, արվեստագետ, գիրքը որպես վեպ, բայց պատմական իրադարձությունները, այսինքն այն ինչ տեղի էր ունենում Վանում 1915 թվականին, և այն մարդիկ, ովքեր որ ստանձնել էին Վանի ինքնապաշտպանության մարտերի ղեկավարումը և կարողացել են հաջողությամբ հասցնել իրենց հաղթական ավարտին, ամենևին չի առնչվում գրքում արտացոլված իրականության հետ, և դա լրիվ այլ պատմություն է։ Ուրեմն ինչ էր Վանը 1915 թվին և Վանի ինքնապաշտպանության արժեքը որն էր։ Նախ այստեղ հետաքրքիր է, որ անմիջապես կարող ենք հենց կապել մամուլի հետ, որովհետև 1915 թվականի մամուլը, երբ որ ուսումնասիրում ես, արդեն Վանի հաղթանակից հետո, այսինքն դրան զուգահեռ արդեն սկսվել էր հայերի տեղահանությունը, և Վանում մարդիկ կարողացան վերապրել ու փրկվել, որովհետև դիմեցին ինքնապաշտպանության և հասցրեցին իրենց հաղթական ավարտին, բայց այդ ինքնապաշտպանության արձագանքները մարդկանց ապրեցնում էր գաղթի ճանապարհին, այսինքն հայերը տեղահանվել էին Արևմտյան Հայաստանից, հայկական նահանգներից, Օսմանյան կայսրության մյուս հայաբնակ վայրերից, հստակ մշակված երթուղիներով նրանք ճանապարհին սպանվելով, խոշտանգվելով, պատմությունները բոլորս գիտենք, այդպես չմանրամասնեմ, նրանց տանում էին համակենտրոնացման ճամբարներ, որտեղ նորից պետք է տեղի ունենար արդեն իսկ այդ երթուղիներից ողջ մնացած հայերի սպանդը, նրանք ապրում էին Վանի ինքնապաշտպանության մասին իրար պատմելով։ Ու այդ ճանապարհի ընթացքում թե մամուլը հատկապես արձանագրել է, թե ինչպես են հայերը ասում. «Գիտես, հայերը Վանում հաղթեցին, գիտես, հայերը Վանում ապրեցին», և դա շատ կարևոր էր այդ ճանապարհը անցնելու համար։ Ու ինչն է հետաքրքիր։ Այսինքն, ես մի հատ բան անեմ, այսինքն ցանկացած ազգի գոյատևման համար պարտադիր պայման է հաղթանակները։ Անշուշտ։ Եթե ազգը ամբողջությամբ պարտության վրա է կառուցում, ինքը հարյուրելքվում է։ Հույսն է կորցնելու, առանց հույսի։ Այսինքն միտեղ ինչ որ հաղթանակ եղավ, այսինքն տեսա։ Մենք եթե զուգահեռար անցկացրենք այսօրվա հետ կապված, էլի մեզ պարտադիր պետք են հաղթանակներ, առանց հաղթանակների հիմա նույն եթե որ վերաբերում է սպորտին, սպորտում էլ կամ արվեստում էլ կամ օլիմպիադաներ որ մասնակցում են մեր հայը, դա ոգևորում է, դա մնացածներին է, շատ-շատ հետաքրքիր դիտարկում էր, բայց արի մի բան էլ ասեմ, որ բանի հետ կապված ի պաշտպանություն Մահարուն, չնայած իմ կարիքը չունի Մահարին, որ այդ թեմաներ ընդհանրապես մի քանի թեմաներ կան, որ զարմանալիորեն նույնիսկ անկախությունից հետո շատ քիչ է եւ մեր գիտության մեջ արձանագրվել եւ ուսումնասիրվել, շատ քիչ ուսումնասիրված։ Ի տարբերություն ցեղասպանությունից, օրինակ 37 թվի բռնաճնշումները ես հազվադեպ տեղեր եմ տեսել եւ հոդված եւ գրականություն, իսկ Մահարու մեծությունը նա էր, որ ինքը նաեւ գեղեցիկ պատի իր կնոջ միջոցով, որ կինը լինելով լիտվացի, ինքը նույնիսկ Մահարու մահից հետո ինքը չքավորությամբ ապրեց Հայաստանում, մենակ թոշակով 15,000 դրամ թոշակ էր ստանում ու ինքը շարունակեց այդ պայքարի ոգին։ Սիբիրում էին ծանոթացել Մահարու հետ, կինն ու Մահարին, ու ինքը այդ պայքարի ոգին, որ ինքը հայերին ցույց էր տալիս, որ այն դեպքում դու պատկերացրեք, չլինելով հայ, այն պարագայում, որ Հայաստանից ահռելի մեծ արտագաղթ էր, կինը մահից հետո էլ ինքը մնաց, ասեց ես իմ ամուսնու հիշատակը պահելու համար եւ տունը տանը մի սենյակում էր ապրում եւ մի քանի պատմություններ կան, որ տարին մի անգամ էր իր տան լույսը վառում, այնը Նոր տարու օրը, մեկ էլ բանը, Մահարու ծննդյան օրը, մնացած օրերը որ փող խնայի ինքը լույս չէր վառում ու տան մի սենյակում էր ապրում փոքր, մյուս սենյակները թանգարան էր դարձել Մահարու համար։ Այսինքն ինքը լրիվ ուրիշ կերպար էր, մենք հիմա գրական գործին չենք անդրադառնում, բայց անդրադառնում ենք պայքարի ոգին, որ մարդը ինքն իրան պետք է հաղթահարի, ազգին պետք են այտենց պայքարող կամային կամային տեսակներ։ Ի դեպ, մեկ հենց նոր մի ուրիշ միտք էլ առաջացավ, որովհետև Մահարու գրքում, ասենք, այդ հայի շատ հայերից ինքը բացասական կերպարներ է կերտել, այսինքն ինքնապաշտպանության առաջնորդներին չանդրադառնանք, դրա մասին առանձին կխոսեմ, ասենք բուն Վանում ապրող հասարակ հայր այդ աղան, Օհանես աղան եւ նրա եղբայրները, ընդհանրապես մնացածները, այսինքն այստեղ նրանց բացասական գծերի առաջ բերումը, դրանց քննադատությունը ի դեպ դա քաջություն է պահանջում եւ շատ կարեւոր է քննադատական մոտեցումը, այսինքն մեզ ոչ իրոք գրողը պետք է ունենա որոշակի քաջություն, որպեսզի կարողանա սեղանին դնել մի գիրք, որտեղ որ առաջ է բերվում, քննադատվում է, նույնիսկ ծաղրաբար է ցուցադրվում շատ ու շատ բացասական գծեր, այդ դա էլ է ինքնաճանաչողության միջոց։ Ու այսօր, երբ որ մենք հիմա կանգնած ենք, առավելապես այս ցեղասպանության թեման է, որտեղ եթե նորմալ ժամանակներում հենց դա էլ սպասում են մտավորականությունից, նաև այսօր։ Այո։ Ներողություն, նաև այսօր, այսինքն երբ որ դու կանգնած ես ինչ-որ մի շատ կարևոր կետում եւ քեզ համար ոչ շահեկան կետում, այստեղ շատ կարևոր հանգամանք է ճշմարտության հետ առերեսվելը եւ տեսնել սխալները, հստակ տեսնել սխալները, ընդունել սխալները, խոսել սխալների մասին, որովհետեւ այո, մեզ պետք են հաղթանակներ, մեզ պետք են հերոսներ, եւ այստեղ կարող են գալ հենց Արամ Մանուկյանի կերպարին, որը որ այդ Վանի միայն Արամը չէր իհարկե, այսինքն բայց հետո Արամի հաջորդ գործունեությունն էլ, այսինքն առաջին հանրապետության հիմնադրման գործում Արամ Մանուկյանը ինձ համար բացառիկ քաղաքական գործիչներից մեկն է, ասենք ես անվերջ կարող եմ խոսել Արամի մասին, հիմա շատ չխոսեմ, հենց այդ կերպարի արծարծումն էլ, այո, մեզ պետք են Արամի նման կերպարներ, այսինքն այդ մասին խոսելը, բայց միևնույն ժամանակ առերեսումը ճշմարտության հետ, առերեսում քաջություն ունենալ սխալները տեսնել, սխալների մասին գրել, քաջություն ունենալ դավաճանների մասին գրել։ Օրինակ հիմա ես անդրադառնամ, այլ կերպ էի ուզում սկսել Երուսաղեմի հայց պատրիարքարանի արխիվների մասին խոսել, բայց քանի որ այսպես խոսքը կառուցվեց, արխիվում պահպանված են հայ դավաճանների ցուցակները։ Հայ ոճրագործների ցուցակների հետ միասին, երբ որ պատրիարքարան այդ ատյանների համար 1919 թվականին, երբ որ դատավարությունը սկսվեց պատերազմների մեղավորների պատերազմական այդ ատյանները հենց Օսմանյան կայսրությունը, տրիբունալները կազմակերպեց եւ պատրիարքարանը արդեն ստեղծել էր իր մարմինները, հիմնական տեղեկատու դիվանը, որը փաստահավաքչական լրջագույն աշխատանք է իրականացրել եւ կարողացել է հավաքել այդ բոլոր փաստերը, հայերը ոչ միայն այդ շրջանակում, այլև հենց այդ երթուղիների ժամանակ, այդ քարավանների ժամանակ, հենց համակենտրոնացման ճամբարներում թերթիկների վրա ձեռագիր գրում էին ոչ միայն ոճրագործների անունները, որոնք տեղական կառավարության ներկայացուցիչներ էին, Թեշքիլաթ-ը Մախսուսայի ներկայացուցիչներ էին, կենտրոնական կառավարության, այլ նաև հայ դավաճանների անունները։ Եվ այո, մենք պետք է կարողանանք խոսել դրա մասին, մենք պետք է բարձրաձայնենք դրա մասին, որովհետև ինքնամաքրման ճանապարհը հենց ինքնաճանաչողությունն է, որովհետև չենք կարող ստի վրա կառուցել ու ստեղծել մի բան, որը նորից մեզ հետո կբերի եւս մեկ փլուզման։ Եվ այդ տեսանկյունից գրքում այդ բացասականի առերեսումը շատ հետաքրքիր է։ Բայց միևնույն ժամանակ նաև շատ կարևոր է վեր կանգնել անձնական պատկերացումներից, միգուցե նաև անձնական ընկալումներից պատմավեպ գրելու համար, եթե սա կարելի է պատմավեպ համարել, այսինքն գրական ստեղծագործությունների մեջ, եւ հատկապես առաջնային գլխավոր կերպարներ ստեղծելու գործում մեծ ուսումնասիրություն կատարել փաստական նյութին, այսինքն ինչ կա իրականում, եւ այդ կերպարներին ստեղծել ավելի հստակ, որովհետեւ ցավոք սրտի շատ ու շատ մարդիկ գաղափար են սկսում կազմել ստեղծագործական օգտվեն, հա, որովհետեւ մարդը հիմա մանավանդ այս ժամանակներում մարդիկ գիտական աշխատություններ հիմնվում են մի հատ հոդված, իսկ ավելի շատ է ֆիլմեր, սերիալների վրա, լավագույն դեպքում գրքեր, հա, եթե բան անենք, համաշխարհային բան անենք, տարօրինակ է, որ Exit-ի այս վերջին ելույթը, որ ինքը ԱՄՆ-ի պաշտպանության նախարարը, որ բան էր անում, Pulp Fiction-ից ֆրագմենտ էր ասում, որ Աստվածաշնչի հետ ընդհանրապես կապ չուներ, այսինքն Տարանտինոյի բանն է, ստեղծագործությունը որպես Աստվածաշունչ։ Իր ընկալումը Աստվածաշունչ այդ ֆիլմի միջոցով։ Դրանով ցուցիչ է, որ մարդիկ իրենք չեն խորամուխ չեն լինում բաներին։ Ու շատ հետաքրքիր մի հատ թեմա է, շարունակենք բանի հետ կապված, որ Թուրքիան ոնց է պատմություն ստեղծում։ Ամեն դեպքում այդ պատմությունը հորինում, նոր պատմություն հորինում ու իր թուրքի կերպարը որպես տենց ավելի բարձր ու նաև Ադրբեջանը ինչպիսի կերպար է ստեղծում ու ինչպես է ինքը հային որպես ազգ, որպես մարդ ինքը այդ ստեղծված այդ սերիալների մեջ, այդ իրանց երգերի մեջ, տարբեր, այսինքն մշակութային գրականության ամեն ինչ գրականության մեջ ոնց է ոչնչացում։ Ու ինչն է հետաքրքիր, հատկապես այդ ֆիլմերում հնչող երաժշտությունը, դե գիտենք այսօր ինչպիսի լայն արտադրական ծավալների են հասել, հա, թուրքական սերիալները եւ ինչպիսի լայն սփռում ունեն ու միաժամանակ քանի լեզվով են նրանք թարգմանվում, արագության մեջ թարգմանվում եւ ցավալիորեն արձանագրում ես, թե YouTube-յան յուրաքանչյուր սերիայի, որը 2 ժամը գերազանցում է, դիտումը գերազանցում է միլիոնները տարբեր լեզուներով, դա իսկապես ու այդտեղ ասենք ոչ միայն հայի կերպարի խեղաթյուրում, ոչնչացում, այսինքն բացարձակ ուրիշ թուրքական միջավայրի ստեղծում, իրականության հետ աղերս չունեցող պատմական այլ կերպարների ստեղծում, պատմության սրբագրում, խմբագրում եւ այդ ամեն ինչը հաճախ ուղեկցվում է հայկական երգերով ու երաժշտությամբ, բնականաբար թուրքական բառերով, ներկայացվելով որպես թուրքական մշակույթի մաս, ու երբ որ արդեն դու լսում ես ոչ միայն մասնագիտական ականջով, այլև հայ մարդու ականջով, ուղղակի ասում ես, լավ, ինչի համար է տարվում մեր աչքի առաջ այսպիսի լուրջ աշխատանք, այսինքն արդեն ասել սարսափում ես, վախենում ես, չի կարելի, թույլ է, իրավունք չունենք այլևս նման բաներ ասելու։ Այսինքն մենք հիմա պետք է տանք հստակ մասնագիտական գնահատականներ եւ պետք է հասկանանք ինչու մենք չենք հակազդում, ինչու մենք չենք ստեղծում այնպիսի մեխանիզմներ։ Այսպիսի հարցացումներ, բայց գիտեմ ինձ կարող է բան դատապետեն, բայց մի հատ այսպիսի։ Իսկ եթե ավելի օբյեկտիվ լինենք, մի փոքր մենք, եթե մենք ընդհանրապես ուժ չունենք դիմակայելու այդ ահռելի հարվածներին, մեր խնդիրը որը պետք է լինի։ Ուրեմն ես այսինքն ինչքան էլ չմեղադրենք, ուղղակի ուժ չունենք, ահռելի ռեսուրս չունենք, ուժ չունենք։ Դե այստեղ իսկ արդյոք չունենք։ Ուրեմն ես շատ էի, լավ էր, որ այս հարցը տվեցիք։ Ուրեմն մեզ անընդհատ, հատկապես վերջերս ներշնչում են, որ չունենք, չենք կարող ունենալ։ Իսկ ցեղասպանության հիմնական եւ գլխավոր պատճառներից մեկը այն է, որ մենք ունենք, ունեինք։ Եթե չունենայինք, չէին մեզ չեն ոչնչացրել խեղճ եւ տկար լինելու համար, մեզ ոչնչացրել են հարուստ եւ հզոր լինելու համար։ Ոսկոր իրանց կոկորդին լինելու։ Այսինքն մենք այստեղ բոլորովին չենք վիճարկում Օսմանյան կայսրության պետական համակարգը, այդ պետության մեծությունը, այդ պետության դիվանագիտական կապերը, այսինքն այդ ամեն ինչի մասին չի խոսքը, խոսքը ուրիշ բանի մասին է, ով էր հայը Օսմանյան կայսրությունում, ինչի էր կարողացել հասնել հայը Օսմանյան կայսրությունում, ինչ ռեսուրսի էր տիրապետում եւ ամենակարևորը որտեղ էր ապրում հայը Օսմանյան կայսրությունում։ Այս միտքը շարունակելով, այսինքն նշանակում է, եթե այսօր նույն Ադրբեջանը կամ Թուրքիան շարունակում են այդ ծավալապաշտական իրենց քաղաքականությունը, որքան էլ է տրաֆարետային ինչ-որ հայտարարություններ դնենք մի կողմ, հա, ռեալ են ինչ-որ գետի վրա տեսնում։ Նշանակում է իրենք վտանգ զգում են։ Անշուշտ։ Եթե մենք հետ ենք գնում 100 տարի, նշանակում է վտանգ կա։ Իսկ եթե վտանգ կա, նշանակում է մենք առնվազն ինչ որ մի բանի կարող ենք։ Հենց այդ Գուցե ոչ այնքան ինչքան կուզեինք։ Այս վերջերս մի զրույցի մասնակցեցի։ Էլի գործող դիվանագետներն էին հետ խոսում, մի քանի գործող դիվանագետներ էին։ Մի հատ այդպես միտք հնչեց, որ մենք իհարկե հրաժարվել ենք մեր որոշակի սկզբունքներից, բայց ցավալիորեն Թուրքիան ու Ադրբեջանը ոչ մի միլիմետր իրենց նպատակներից, իրենց գծից ոչ մի գծից չի հրաժարվել։ Այո։ Այս էսա տարբերությունը։ Ես որևէ խնդիր չունեմ, եթե դուք հավասարապես ինչ որ մենք հրաժարվում ենք, իրանք էլ հայելային հետ հայելային հետ քաշում են, ձևի հայելային հետ մենք հիմա փորձում ենք բան անել, որոշակի չքննարկենք, ասի հանուն խաղաղության, բայց պետք է դիմացի կողմը հակառակ դեռ ավելի ուժեղացրել, որովհետև այն դաշտը, որ մենք ենք հետ տվել, իրանք այդ նույն դաշտը տասնապատիկ ավելի ուժեղացրել։ Նշանակում ենք ուղղակի հանուն ժամանակի ենք զիջում։ Մենք ժամանակ ենք ձգում, ժամանակ ենք շահում։ Մենք չենք շահում, բայց այն կոնկրետ իշխանություններն են։ Կոնկրետ, հա։ Երբ որ երկարաժամկետ հեռանկարում Հայաստան պետությունը կորցնում է։ Որովհետև վերականգնելու համար սարսափելի մեծ բաներ է պետք։ Տասնամյակներ, եթե ոչ ավել։ Չես էլ կարող վերականգնել, որովհետև եթե դու այսօր արդեն զիջեցիր պատմական որևէ մի փաստարկ, հետո դրա համար քեզ ասած հղում են անելու քեզ, ինչպես իրականում, եթե հիմա խոսում ենք Խոջալուի ջարդերից, մեր հիմնական այսպես կոչված ջարդերից, մեր հիմնական քաղաքակտը ո՞րն էր, որ Մունքարիբովն էր հայտարարում, որ ներքաղաքական եւ նույն ադրբեջանցիներն են կազմակերպում։ Հիմա եթե մենք հրաժարվում ենք մեր ամեն ինչից, եթե հակում են անելու մեր իշխանություններին, իրանք չեն անում գլխանատների վրա։ Այդ դեպքում այստեղ մի հակափաստարկ։ Իսկ եթե օրինակ հաջորդ իշխանությունը 5 տարի, 10 տարի, 20, 50 էական չի, երբ գան եւ քաղաքական գնահատական տան այդ տեքստերին։ Դու համաշխարհային գիտական ասպարեզում դու չես կարող ասել։ Նայ, այստեղ հիմա Անին գիտականորեն ավելի լավ կլինի, բայց այն Թուրքիան 100-ամյակի դիվանագիտական պատմության մեջ ինքը իշխանություն այդպեսին գոյություն չունի։ Ինքը հաջորդականություն է, ինքը նայում է որպես պետություն, ինքը չի ասելու, որ իշխանություն, ընդդիմություն, քաղաքացի, քաղաքականություն, բան, ինքը հղում է անելու քո Հայաստանը, ինքը չի նայում քեզ որպես մեծ հաշվով ժողովրդի ընտրություն, լավ, ժողովրդի ընտրություն, այդ պահին, այս պահին է, սա վերջ ինքը։ Չես կարող սրբագրես քաղաքական քո քաղաքական գնահատականը, ընդհանրապես գիտական որևէ արժեք չի ունենալու հետագայում։ Ներողություններ չեմ խոսում։ Ոչ միայն հետագայում, ուրեմն տեսեք, այսօր Ադրբեջանում մեծանում է մի սերունդ, մանկապարտեզից սկսած իրանք կերտում են դաժան, ագրեսոր, ջարդարար հայի մի կերպար, որը այդ սերունդը կենդանի հայ չի տեսել։ Հա, ասենք, այսինքն կոնկրետ քարոզչություն է տեղի ունենում, եւ այդ կոնկրետ, իսկ Օսմանյան կայսրությունում հայ ցեղասպանության օրեն այլ քարոզչություն էր տեղի ունենում, այսինքն հային դիմազրկելու, դա օգտագործվելու է ի օգուտ Ադրբեջանի պետական շահի, անշուշտ իրենք գիտեն ինչի համար են իրականացնում այդ քարոզչությունը, եւ այդ մեծացող երեխան բնականաբար դառնում է պասիվ զենք, զենք է դառնում պետության ձեռքին, ինքը արդեն ամբողջությամբ ձևավորված է եւ իրանք ցանկացած պահի կարող են ուղղել մեր դեմ։ Այդ enemy image։ Հա, քարոզչության այդ մեխանիզմները շատ կարևոր են, այսինքն ու ինչա ընկալում, այսինքն հայ երեխան, մենք միշտ, օրինակ, թե մեր դպրոցական դասագրքերը, այն դասագրքերը, որոնցով որ մենք անցել ենք, Ուրեմն մեր դասագրքերը բավականին ոչ, փորձում եմ հիմա ճիշտ բառ օգտագործեմ, բնականաբար պատմել են, այսինքն ներկայացնում են, բայց ասենք իրենք մեզ չեն թունավորում մեզ, այսպես ասեմ, չեն թունավորում մեզ, բայց մենք ունենք հրաշալի մասնագետներ, հրաշալի ուսուցիչներ, օրինակ իմ վրա մեծ ազդեցություն են ունեցել իմ դպրոցի ուսուցիչները, ասենք իմ հայոց լեզվի ուսուցչուհին, իմ պատմության ուսուցչուհին, սկզբում ուսուցիչ էր, տղամարդ էր, հետո, այսինքն իրենք կարողացել են ստեղծել, այսինքն այդ մանկական այդ բանի մեջ այնպիսի մի կերպար, որին դու կարողանում ես ճիշտ գնահատել, այսինքն մենք այստեղ թուրքին հենց գնահատելու խնդիրը ունենք, եկած սպառնալիքը տեսնելու խնդիրը ունենք։ Ես չեմ ուզում, այո, մեր սերունդները մեծանան կույր ատելությամբ, որպեսզի չունենան վերլուծելու եւ հասկանալու ոչ մի, ընդհակառակը, ես ուզում եմ, որ մեծանա իր պատմությունը լիարժեքորեն իմացող, իրավիճակին տիրապետող մի սերունդ, որը որ վերլուծելու ունակություն ունի ու հասկանում է, ինչպիսի սպառնալիք է իրենից ներկայացնում թուրքը, եթե դու չես կարողանում համապատասխան մեխանիզմները մշակես թուրքի հետ հարաբերվելու ժամանակ, եթե դու այդպես մտածում ես, որ ինքը հարևան է, որ իսկապես ուզում է խաղաղ գոյատևել քեզ հետ, թուրքը չի ուզում խաղաղ գոյատևել քեզ հետ։ Թուրքը երբեք չի հրաժարվում իր ծրագրերից, ոչ մի վայրկյան նա հետ չի քաշվում հայերին վերջնականապես ոչնչացնելու ծրագրից, ինչը արեց Քեմալ Աթաթուրքը Հայոց ցեղասպանությունից հետո, այսինքն ինչու տեղի ունեցավ արշավանքը Արևելյան Հայաստանի նկատմամբ, որովհետև այդ պետությունը իրականացրել էր ցեղասպանություն, ինքը հասկանում էր ինքը ինչպիսի մեծ հանցագործություն է իրականացրել և ինքը վերացնում էր այդ հանցագործության ոչ միայն ականատեսներին, այլև հայցի տերերին, որոնք հետագայում պետք է պահանջ ներկայացնեին, այսինքն հանցագործը վերջնականապես մաքրում էր իր հանցագործության հետքերը։ Իսկ ստեղ ես մի հարց ունեի, տես, հիմա այս խոսույթը սկսել է շրջանառվել, չէ, որ մենք այդ անցյալը ոնց որ թողնենք անցյալում, որպեսզի դա չխանգարի մեր ներկա պրագմատիկ քայլերին։ Եթե նույն ցեղասպանության այդ պահանջը հակասում է հայ-թուրքական հարաբերությունների բարելավմանը, առնվազն ըստ իշխանական պրոպագանդայի, չեմ քննարկում ինչքանով է կեղծ եւ այլն, այսինքն սա կետերից մեկն է, թե ինչու պետք է չհամաձայնվել դրան, որովհետեւ եթե մենք գնում ենք դրան, եթե մենք մոռանում ենք այդ անցյալը, մենք վերանում ենք հայցվորի կարգավիճակից, մենք դուրս ենք գալիս պահանջատիրի կարգավիճակից։ Փաստորեն, տեսեք, այստեղ մի փոքր էս կողմից գանք, ասենք հիմա մենք երեքով խոսում ենք եւ եթե այս ամեն ինչը բերվում է խաղաղության եզրույթի մեջ, մեզանից ոչ մեկը պատերազմ չի ուզում։ Ընդհանրապես ոչ մի նորմալ մարդ պատերազմ չի ուզում։ Եվ պատերազմը հարցերը լուծելու լավագույն տարբերակը չէ, այսինքն այն որ մասնագետները եւ ոչ միայն մտահոգ անհատները, մարդիկ բարձրաձայնում են այդ հարցերի մասին եւ նշում են այդ հարցերի կարեւորությունը, մեկընդմիշտ պետք է մարդկանց բացատրել, որ դրանք պատերազմի կոչեր չեն, ոչ մեկը չի ուզում պատերազմ, բայց այստեղ մի շատ կարեւոր հանգամանք կա, այսինքն դու ի՞նչն ես մոռանում եւ մոռանալով ի՞նչն ես զիջում եւ արդյոք այդ զիջման համար դու ավելի մեծ պատասխան չես տալու, որովհետեւ հակառակորդը, թշնամին բոլորովին չի գնում որևիցե մի զիջման։ Ընդհակառակը, այսինքն, տեսեք, Հայոց ցեղասպանությունից առաջ Օսմանյան կայսրությունում այդ պետության մեջ ապրելով, ունենալով այդ պետության, այսինքն ղեկավարող կողմը թուրքերն էին, Օսմանյան կառավարությունը, հայերը հպատակ էին Օսմանյան կառավարությունում։ Ճիշտ է, ունեին իրենց ազգային իշխանությունները, այսինքն պատրիարքարանը, այդ պատրիարքարանին կից ժողովները եւ այլն, Օսմանյան պարլամենտի հայ պատգամավորներ, այսինքն հայ հասարակական քաղաքական գործիչներ, քաղաքական կուսակցություններ, այսինքն տարբեր կառույցներ, որոնք առաջ էին տանում, այսինքն խոսում էին հայերի ծանր վիճակի մասին, հայերի կեղեքվող վիճակի մասին, հայերի հողային գրավումների, այսինքն այն բոլոր խնդիրների մասին, որը որ ուներ Օսմանյան կայսրությունում հայը, այսինքն ինքը ամենօրյա հալածանքի էր ենթարկվում, բոլոր առումներով էր հալածանքի ենթարկվում։ Եվ մեր ազգային գործիչները քաջություն ունեին, ոչ միայն քաջություն ունեին, իրենք դա քաջություն էլ չէին համարում, դա իրանց ամենօրյա աշխատանքն էր։ Հենց մեր խնդիրը նաև, խնդիրներից մեկը դա է, որ մենք մասնագիտական դաշտում դա հայտնի է, բայց երևի նման զրույցները շատ-շատ են հարկավոր տարբեր մասնագետների կողմից, որպեսզի մարդիկ հասկանան, որ գոյություն ունեցել մարդիկ, ովքեր ամենօրյա պայքար են տարել հայկական հարցի հետ կապված, հայկական շահի հետ կապված, այդ գիտակցումը եղել է, վերջապես, ասենք, մենք կարող ենք խոսել Պողոս Նուբարի կերպարից։ Մարդը շատ կարևոր մի բան, որը մեր դասագրքերում կա, բոլորս գիտենք, բայց այդ մասին չի խոսվում։ 1914 թվականի բարենորոգումների ծրագիրը, այսինքն Օսմանյան կայսրությունը, Օսմանյան կառավարությունը համաձայնվեց, պաշտոնապես փաստաթուղթ ստորագրեց, որ Հայաստանում տեղի ունենան բարենորոգումներ եւ այդ եվրոպացի կառավարիչները պետք է գային եւ այդ բարենորոգումների ծրագիրը իսկապես գործի դրվեց։ Իսկ արդյոք ուզում էր դա աներ Օսմանյան կայսրությունը։ Իհարկե չէր ուզում։ Եվ իր, այսինքն ուշադրություն շեղելու, ոչ միայն ուշադրություն շեղել, սա ուրեմն սրա մասին մենք չենք խոսում։ Սա հայ դիվանագիտության կարևոր հաղթանակներից մեկն է։ Այսինքն մեզ պետք են իրոք այդ հաղթանակները։ Պողոս Նուբարը, քանի որ ինքը դեռևս 1912 թվականից ազգային պատվիրակության նախագահն էր եւ գտնվում էր Եվրոպայում, այդ պատմությունը գտնվում էր Եվրոպայում եւ այդ աշխատանքներն իրականացնում, հանդիպումներ էր ունենում եվրոպական տարբեր քաղաքական գործիչների հետ, հայոց կաթողիկոս Գևորգ Հինգերորդ Սուրենյանցն էր նրան այդ լիազորությունները տվել եւ գործուղել ռուսական կայսրության դիվանագիտական կորպուսի հետ, այսինքն լուրջ եւ քայլ առ քայլ աշխատանք էր տարվում եւ այդ աշխատանքը ունեցավ իր պտուղը։ Ասենք մենք նաեւ բանը չգիտենք մի կարևոր հանգամանք, այսինքն շատ մարդիկ չգիտեն, կարծում եմ արժի այսօր այդ բոլորս գիտենք Սան Ստեֆանոյի պայմանագրի մասին, բայց ոչ մեկը չգիտի, որ Սան Ստեֆանոն Արվարձանը, քչերը գիտեն, այսպես ասենք, Արվարձանը Կոստանդնուպոլսում եւ Դադյանների պալատն է, այսինքն երկու հզոր պետություններ, ռուսական կայսրությունը եւ Օսմանյան կայսրությունը պայմանագիր են ստորագրում հաշտության եւ հաշտության պայմանագրի ստորագրման վայրը ընտրվում է հայ իշխանի, Դադյան իշխանի պալատը։ Ի դեպ, վրացիները կասեն վրացի, Դադյան։ Դա Տատյան, ինքը արևմտահայերենով դա մի փառահեղ ընտանիք էր Օսմանյան կայսրությունում։ Ի դեպ, ես պետք է ասեմ, որ նրանց պատկանող կալվածքների ծավալը ընդհանրապես բացարձակ 4 հաղորդման քննարկման թեմա է, ընդամենը այն, որ Դադյանները ունեին հանքեր, մեծ թվով հանքեր Օսմանյան կայսրությունում, հիմնականում Կոստանդնուպոլսից դեպի Նիկոմեդիա ընկած շրջանում։ Օրինակ դրեն, թե ինչու էին թուրքերը Հա, այսինքն եւ մի ուրիշ բան էլ ասեմ, ասենք այս նույն Դադյան ընտանիքի աղջիկը Մարի Դադյանը, Պողոս Նուբարի կինն էր։ Ասենք սրանք կապեր են, որոնց մասին պետք է խոսել, որ սրանք մարդիկ են, որոնց նկարները պետք է ցույց տալ, իրենց կյանքի ու կենսագրության հետագծով պետք է կառուցել այն համակարգը, թե ինչպես են պայքարում, ինչպես են պայքարում դիվանագիտական ճակատ, այսինքն ինչպես են պայքարում եւ ինչպես են հաղթանակ տանում մի համակարգի մեջ, որը ամբողջությամբ ուղղված է քո դեմ, որի ներսում ես դու, որը վերահսկում է 100%, որը քեզ վերահսկում է 100%-ով։ Իսկ այդ մարդիկ ճնշի, կարող ցանկացած միջոցառում կարող է ձեռնարկել քո նկատմամբ, իսկ դու կարողանում ես ցուցաբերել այնքան ճկունություն բոլոր ասպարեզներում, որ մի համակարգ, որը բոլոր հնարավոր միջոցներով աշխատում է քո դեմ, դու այդ համակարգի մեջ ողջ ես մնում, պահանջներ ես առաջ քաշում եւ կարողանում ես ունենալ քեզ համար կարևոր լուծումներ։ Այդտեղ մի հատ հետաքրքիր բան մտքովս անցավ, քո հետ քննարկումից, որ ինչպես մարդն է, երեք ձևով է, մարդը ինքը իրականում ով է, մարդը իրան ինչ է կարծում, թե եւ ուրիշները շրջապատի համար։ Այսինքն մեր հիմնական խնդիրը այսօր մենք ոնց հասկացա, մենք պետք է հասկանանք որպես ազգ մենք ով ենք, մենք մեզ ինչպես ենք իդենտիֆիկացնում եւ թշնամիները կամ բարեկամները, դրսի ուժերը ինչպես են, այս թուրքերը մեզ ոնց են պատկերացնում կամ փորձում մեզ նկարագրել։ Այսինքն բարդ խնդիր է, այս երեքն էլ, երեք կերպարն էլ, այսինքն երեքն էլ աղավաղված են։ Հիմա ոնց պետք է համապատասխանեցենք մեկի մեջ ու կարողանանք փորձել այդ ձևի բերել իրականությանը մոտ, այսպես։ Իրականությանը մոտ, որ ծուռ հայերենի թագավորություն չհայտնվի ազգը ու հիմնա սարսափելին նա է, որ այս երկրորդ Արցախյան պատերազմից հետո հենց այդ առանցքն է շեղվել։ եւ մենք չենք պատկերացնում մենք մեր ով ենք եւ չենք պատկերացնում թշնամին մեր ինչ է եւ իրականում ինչ կանք մենք ու սարսափելի մի հատ տենց բան։ Մեզ մոտ բան թշնամու կերպարն էլ է խեղված։ Էդ էլ է խեղված, այսինքն նորում կներես, այս ուղղակի լրացնեմ։ 2020 թվականի պատերազմից առաջ եւ հետո թշնամու կերպարը խեղվել է 180 աստիճանով։ Եթե մինչև 20 թվականը մենք ասում էինք իրանք վախկոտ են, կփախնեն, դե լավ ով են եւ այլն, շատ թերագնահատում էր գնում։ Օրինակ Նիչեն ընդհակառակը չէ, ասում է որ պետք է ձրադաշտում, ասում է թշնամու պետք է բարձրացնել։ Մենք իջացնում ենք, իսկ հիմա ուղղակի Ադրբեջանն ու Ալիևը դարձել են մեր բանը։ Դամոկլյան սուրը լավ է։ Հայաստան հանկարծ այդ մի նախադասությունը չասեք, որովհետև բան Տեսեք, այստեղ երկու տարբեր բան կա՝ Թուրքիայի Հանրապետություն, Ադրբեջանի Հանրապետություն, ասենք իրենք երկու տարբեր համակարգներ են ու ճիշտ է, վերաբերմունքների առումով իրենք ինչպես են վերաբերվում մեզ, այդտեղ կարելի է ընդհանրություններ տանել, բայց երկրների թե ձևավորման, թե պատմական ուղի անցնելու տեսանկյունից իրանք բացարձակապես երկու տարբեր միավորներ են։ Մենք բոլորս գիտենք, այսինքն այն պատկերացումները, որը որ ճշգրիտ գիտականորեն ուսումնասիրված ձևով ունենանք երկու առանձին այդ կառույցների մասին եւ միևնույն ժամանակ նրանց միասին համագործակցության մասին, այսինքն բոլորովին պետք չէ նվազեցնել ու նսեմացնել, այսինքն չընկալել Թուրքիայի Հանրապետության կամ Օսմանյան կայսրության պատմական հետագիծ, այսինքն նրանց դիվանագիտական 100-ամյա եւ ավելի դպրոց, այդ խորքային պետություն ունենալու գաղափար, այսինքն պետք է ունենալ սթափ ու ճշգրիտ գնահատական դու ինչի դեմ ես կռվում, այսինքն այնտեղ ինչպիսի պետական քաղաքականություն են վարում երկրների առաջնորդները եւ այդ բնականաբար յուրաքանչյուր անձի թե ներքին պատկերացումները, թե կրթության մակարդակը, թե իր հայրենասիրության չափը, այդ ամեն ինչը կարևոր գործոն է ղեկավար անձի համար, բայց Թուրքիայի Հանրապետությունը այն քիչ երկրներից մեկն է, որտեղ դա կարող է ունենալ այդպիսի առանձնակի նշանակություն, որովհետև այդ պետությունը ունի իր առանձին ազգային եւ պետական շահը, եւ այդ ազգային ու պետական շահը հետապնդող ու պահպանող բազմաթիվ լուրջ կառույցներ, որոնք այդպես կանգնած են, այդ խորքային պետություն, որ այսպես ասում ենք, կանգնած են այդ բոլոր առաջնորդների հետևում ու այնտեղ չի կարող լինել պետական արտաքին քաղաքականության, ներքին քաղաքականության որևէ շեղում, որը կարող է գալ այդ հարվածի այդ հիմքերին։ Այսինքն հստակ պետք է ու դրա հիման վրա դու պետք է արդեն ձևավորես քո թե արտաքին քաղաքականությունը, թե ներքին քաղաքականությունը, թե քո ընկալումը, թե ամեն ինչ, այսինքն պետք է սթափ գնահատես եւ սթափ մասնագետներով, այսինքն սթափ դպրոց ձևավորես։ Ու դե հանուն արդարության պետք է ասել, որ ըստ երկրների Թուրքիան ու Ադրբեջանը արտաքին ասպարեզում իրանք իրար ուժերը փոխլրացնում են։ Իրանք համատեղ ջանքերով են գործում, փայլուն դիվանագիտական իրար հետ համատեղ պլան են մշակում ու անում են։ Իսկ մենք ունենալով Սփյուռք, այո, հակառակը եւ ունենալով հզոր եկեղեցական կառույցներ, մենք այսօր այն վիճակում ենք, որ փոխանակ նույն պետականորեն փորձենք մենք մեր ուժերն էլ մեկտեղենք, մենք հակառակը մենք մեր ուժերը ջլատում ենք։ Մեր պետության առաջի խնդիրը պետք է լինի թիմը ուժերի կենտրոնացումը, որովհետև ցանկացած հաղթանակի համար ուժերի կենտրոնացումը պետք է, անշուշտ։ Մենք հիմա մենք բոլորս էլ որ նստում ենք ու Թուրքիայում ինչ ուզում ա լինի, ընդդիմությունների վերադառնանք մեր խոսակցությանը, ընդդիմություն իշխանություն իրանք իրանց համար եթե արտաքին վտանգին ա վերաբերում, իրանք մի պետություն են, ընդդիմություն ու բան գոյություն չունի։ Ինքը մի բան է, իսկ մեր մոտ էսի լրիվ իրարից տարբեր ապրող սփյուռքը տարբեր բան է, եկեղեցին տարբեր ձևի մենք հիմա պետական շահը տարբեր թիմերի կողմից կարող է շատ զոհաբերվի անձնական, քաղաքական, կուսակցական Ու գիտեք, այստեղ բնականաբար այս ամեն ինչը շատ կարևորելով, որ այսպես առանձնացնում ենք լրիվ թե Թուրքիայի պետական արտաքին դիվանագիտությունը եւ կոչ ենք անում ստապ դիտարկել, բոլորովին, ասենք, դրա կողքին չենք նսեմացնում, ինչպես դուք ասում, մեր ներուժը, այսինքն, ինչպես նշեցիք, մենք ունենք լուրջ ներուժ, ու հիմա մենք ես նորից կարող եմ հենց այդ սփյուռքի ձևավորումը, ասենք, երբևէ մտածել եք ցեղասպանությունից հետո հայրը սփռվեցին աշխարհով մեկ ու մենք ունեցանք սփյուռք, ուժեղ սփյուռք։ Այսինքն ցեղասպանությունը վերապրած մարդիկ, որբերը ստեղծեցին ուժեղ սփյուռք։ Այսինքն ինչն էր հետաքրքիր, այդ ես շատ-շատ եմ մտածում այդ մասին, այսինքն այստեղ մի ուրիշ բան տեղի ունեցավ, վերապրեցին ճնշող մեծամասնությունը ոգով ու մարմնով ուժեղները։ Այսինքն մարդիկ կոփվեցին, մի հսկա մեքենա էր միացել մեզ ոչնչացնելու դեմ։ Հիշողությունն է, հիմա ասում են վրեժ, վրեժ մի մտածեք, բայց վրեժը Իրանց մոտիվացրել է։ Տեսեք, կրակը վառ է։ Իրականում դա գործեց։ Մենք քաղաքակրթություն ենք կորցրել Հայոց ցեղասպանության հետևանքով ու դա հանգիստ կարող ենք ասել։ Մենք լուրջ գենոֆոնդ ենք կորցրել Հայոց ցեղասպանության հետևանքով, այդ հենց մտավորականների եւ ընդհանրապես, ասենք, մտավորական լայն իմաստով են իրանք հավաքել։ Միայն, ասենք, գրչի մարդկանց կամ գիտությամբ զբաղվող առևտրականներին, այդ տնտեսագետներին, բժիշկներին, այսինքն այդ տնտեսական պոտենցիալը ազգի ձևավորման լրջագույն պոտենցիալն, այսինքն մարդ, ով ունի բիզնես ուղեղ, մարդ, որը որ կարողանում է կառուցի նյութական աշխարհ, որի վրա հիմնվում է մնացած բոլոր, այսինքն թիրախում հայտնվեցին նաև այդ բոլոր մարդիկ, այսինքն այնտեղ վաղուց էր արդեն սկսվել տնտեսության թրքացումը եւ այդ հիմնականում, այսինքն իրոք գենոֆոնդ մենք կորցրեցինք, բաց քաղաքակրթություն կորցրեցինք, ինչպես ասում են, բայց ինչն է հետաքրքիր, հենց այդ ժամանակ, հենց այդ ցեղասպանության օրերին, թե համակենտրոնացման ճամբարներում, թե գաղթի ճանապարհին, ինչ որ մի շատ հետաքրքիր բան տեղի ունեցավ։ Մարդիկ լուռ որոշում կայացրեցին ապրելու ու դիմադրելու։ Դա շատ կարևոր հանգամանք է, չհանձնվելու, այսինքն սպանվելու, այսինքն կտրտվում էին, սպանվում էին, կոտորում էին, բայց այդ որոշումը կայացրեցին ապրելու։ Ու շատ-շատ հետաքրքիր օրինակներ կան համակենտրոնացման ճամբարներում, երբ որ անապատի համակենտրոնացման ճամբարները, այդ անապատի վրանաքաղաքները, որտեղ Դեր Զոր, Ռասուլայն, Մեսքենե, որտեղ որ կենտրոնացած էին հայերը, երբ որ նոր խումբ էր գալիս, այն հին խումբը ինքը ապրում է սոված, հիվանդ, վրանների տակ, անձրևների տակ, այսինքն ապրելու ոչ մի պայման չունի։ Իրան բերել են այդտեղ, որ համ սպանեն, համ մեռնի։ Դիտմամբ տարածվում է սով, տարբեր տեսակի վարակիչ հիվանդություններ, որոնք որ ցեղասպանության իրագործման մեխանիզմներն են։ Այսինքն այդ պարագայում այդ մարդը, որ այդտեղ բերված է մեռնելու համար, նոր եկողին սկսում է օգնություն բերել։ Այսինքն իրենք սկսում են մտածել, այս մարդիկ նոր են եկել, այս մարդկանց նոր են բերել։ Կանայք, շատ հետաքրքիր է կանանց դիմադրությունը, այդ դրա մասին բավականին շատ գրքեր կան, այսինքն մարդիկ կան, մասնագետներ կան, ովքեր որ ուսումնասիրում են, խոսում են։ Ուրեմն շատ ու շատ կանայք, որոնք իրենց աչքով են տեսել իրենց երեխաների ամենասոսկալի մահը։ Այդ կանայք այդ անապատներում, մնացած բոլոր վայրերում, որտեղ հայ աքսորականները հավաքված էին, ստեղծում էին մանկապարտեզներ եւ պահում էին ուրիշների երեխաներին։ Խմբեր էին կազմում, երկուսը մնում էին երեխաներին էին հսկում, պարտադիր չէր, որ դրանք բոլորը իրենց, կանայք կային, որ ընդհանրապես կորցրել էին իրենց, սպանվել էին իրենց երեխաները, պահում էին մյուս երեխաներին, թե որբերին, թե ծնողներին, որպեսզի այն մյուս կանայք գնան աշխատեն ու կարողանան, այսինքն սա մարդկային, ասենք, ուժի, կամքի, հայրենասիրության, ազգասիրության, այսինքն ամենալավ բառերով կարելի է որակել, դիմադրություն ա սա։ Հիմա 23 թվին, որ Արցախը հայաթափվեց, իրականում ցեղասպանության ենթարկվեց, այդ հազարավոր հայերը որ եկան, էլի Հայաստանի ժողովուրդը շատ կարճ ժամանակ ինքը նույն ձևի մոբիլիզացվել էր, իրենց օգնում էին, ինտեգրում էին։ Մի հատ ուրիշ հարց, դա ինչի այդ մթնոլորտը չպահվեց։ Այս 2 տարի, 3 տարի անցել այդ դեպքերից, 3 տարվա, 2.5 տարվա մեջ լրիվ ուրիշ հասարակություն է, որ այսինքն կարող են մարդուն Արցախցուն վիրավորել եւ անվանել հախածներ, ինչ ասեմ, դավաճաններ կամ ավելի կեղտոտ բառեր կան համացանցում, ավելի ցածր մակարդակի մարդկանց, բայց այդ ոնց եղավ, որ այս հասարակությունը այդ մարդկանց բերանը չփակեց, էսի մտքեր արտահայտողներ։ Ոնց նույն հասարակությունը, որը որ ամբողջ այս 30 տարին որպես մի ազգ էր ապրում, 2.5 տարվա մեջ ինքը լրիվ ուրիշ Արցախցու Ես դաժե կասեի 2.5 տարի չէ, ինձ թվում է ուղղակի մեր հասարակությունը շատ խայտաբղետ է։ Նույն հասարակության մեջ կան եւ այն տեսակները, եւ այս տեսակները, ու ոնց Անի նշում էր, այդ ցեղասպանության ժամանակ դա շատ վատ կհնչի ինքը, բայց ոնց որ ֆիլտրացիա ինչ որ որոշակի տեղի ունեցավ, որ դու ասում ես այդ հոգով եւ մարմնով ուժեղները մնացին։ Այստեղ ուրիշ, հա, կարող այստեղ ուրիշ կոնտեքստում էր, այսինքն սա այսպես էր, որ այսինքն սփյուռքը ձևավորվեց, այդ ուժեղ սփյուռքը այդ ուժեղ մարդկանց արդյունքն էր։ Իրանք այդքան ուժ ունեցան վերապրելու, բոլոր առումներով ուժ ունեցան վերապրելու։ Այստեղ մի հետ, ուրեմն կրթություն, քարոզչություն, այս ամեն ինչը դրա հետևանքն է։ Եվ այդ համակենտրոնացման ճամբարներում դիմադրություն, ի դեպ դա անուն ունի՝ մարդասիրական դիմադրություն, դա էլ Օսմանյան կայսրության հայերի կրթության հետևանքն է։ Իսկ Օսմանյան կայսրության հայերի կրթության փառահեղ պատմություն մենք ունենք, առանձին եթե անդրադառնանք բոլոր դպրոցներին, գավառում, մայրաքաղաքում, գյուղերում, այսինքն չկար մի տեղ, որտեղ չէր կազմակերպված կրթության գործը։ Այսինքն այն թափը, որը գավառական քաղաք էր Օսմանյան կայսրության ծայրում Հալեպի նահանգում, հայերը 1912 թվականին համալսարան են հիմնել, որը հետո դարձավ Սահակ Կաթողիկոսի կոնդակով Կիլիկիո ճեմարանը, եւ այդ համալսարանը հիմնելու համար 1906 թվականին համայնքը, որը մինչեւ այդ արդեն հզոր կրթական համակարգ էր ձևավորել, իր համակարգից ընտրում էր լավագույն ուսանողներին եւ համայնքի հաշվին ուղարկում էր համաշխարհային լավագույն բուհերը կրթություն ստանալու, այսինքն հայ երիտասարդները այն թափից գնացին կրթություն ստացան Հարվարդում եւ Յելում, հետ վերադարձան ու այնպիսի մի կրթական համակարգ ստեղծեցին, այսինքն բարձրագույն կրթության, միջնակարգ կրթության համակարգը արդեն ստեղծված էր։ Այսինքն ու այդ ջան, բայց ինչի հիմա այդ ամենը։ Որովհետև այդ տղաներից մեկը, հենց պրոֆեսոր Չամիչյանը, Հայոց ցեղասպանության հետևանքով սովամահ եղավ, հիվանդությունից մեռավ։ Հիմա պետք է անել։ Հիմա ինչի չի արվում այդ նույնը։ 2 տարի անցել, որևէ մի հատ հոդված դու վերջերս կարդացել ես Արցախից տեղահանվածներ, ինչ որ մի հատ գիտական հոդված, թե ինչ է կատարվել, ոնց է կատարվել, որևէ մի բան, այսինքն նյութ կամ նույն սփյուռքի մեջ ինչ որ արձագանք գտնվել է, Ուրեմն կամ վերջին անգամ երբ ես հանդիպել մամուլում բաների, այդ ռազմագերիների, մեր հայ ռազմագերիների մասին։ Մի հատ ասա, այդ ոնց է անում, այդ նույն բանը, նույն մասսան է, նույն բնակչությունն է, այդ ոնց անում 2.5 տարվա մեջ ինքը դառնում է լրիվ ուրիշ բան։ Դու ոնց էդի բացատրի։ Հիմա կներես, որ քաղաքական տեխնոլոգիաներ են, դա ինքնագիտություն չի կամ ցեղասպանագիտություն։ Եթե նույն ձևի են ժամանակը, չէ, նույն տեխնոլոգիաներն են, թե ինտերնետն է, թե մարդը ավելի բան է դարձել, անտարբեր է դարձել իրա, թե իր ազգային պատկանելությունը իր համար այդքան կարևոր չի։ Խորքային կրթության բացակայությունը, երբ որ շատ կարճ ժամանակում, թե 2.5 տարում, մի տարում, կես տարում մարդու վրա, մեծ թվով մարդկանց վրա հնարավորություն է ստեղծվում ազդելու ցանկացած գաղափարով, հիմքերը թույլ են։ Հիմքերը թույլ են։ Նշանակում այդքան էլ մեղադրել պետք չի Հիմքերը որևէ իշխանության, որովհետև իրանք էլ կասեն, եթե ես կարացել եմ մի տարում այս ազգին Նայեք, դարձնել։ Չէ, ես օրինակ այս հարցերը բավականին վիճելի են։ Ասեք, Չէ, չէ։ Ասենք, այդպես, ասենք, անընդհատ կարելի է մեկից մյուսը բխեցնել, մեկից մյուսը բխեցնել, հա, ասենք, բայց ստեղ ամենակարևորը այնն է, որ հա, պետք է ընդունենք, որ կրթության հիմքերը լրջագույնս թուլացած են։ Ու եթե թուլանում են կրթության հիմքերը, բնական է հնարավոր հող է ստեղծվում ամեն տեսակի ազդեցության համար։ Այստեղ իրոք պետք է լրջագույն ուշադրություն դարձնել կրթությանն ու դպրոցին ու հնարավորինս բարձրացնել ու ուժեղացնել։ Օսմանյան կայսրությունում հայերի հիմնական հաջողությունը թե տնտեսության, թե կրթության բնագավառում եկավ այդտեղից, երբ որ մի խումբ ազգայիններ բոլոր նահանգներում, հենց այն բոլոր վայրերում, որտեղ ապրում էին հայեր, լուրջ որոշում կայացրեցին ստեղծել կրթական ազգային համակարգ։ Ու հաջողեցին։ Ավելի էս լավ նոտայով բան անենք, մտածենք, որ այս հաջորդ ուսումնական տարին գնանք մի հատ շրջան, ենք կրթել, բայց կարող հետո դատեն։ Հեռացնեն, հեռացնեն եւ հնարավոր չի։ Ես գիտես նոր ինչ մտքում ինչ անցավ, անի։ Ու նաև պատասխանելով քո հարցին, թե ինչու սենց եղավ։ Գուցե որովհետև այն ժամանակ մենք չունեինք պետություն, ու դա բոլորի համար բան էր, երազանք էր, նպատակ էր այդ։ Մարդը իրան այդ պատասխանատվությունը վերցնում։ Հա, ու այսինքն այդ մարդկանց այդ խումբը հավաքվում ենք, ասեմ, եթե պետություն չկա, դրա ալտերնատիվան պետք է լինի ուժեղ կրթական համակարգ։ Այսօր մենք եկե, հա, ու մնացած ատրիբուտները։ Այսօր մենք պետություն եւ դրանից բխող մնացած ատրիբուտները ընդունում ենք որպես տենց էլ պետք է լինի, էլի, само собой разумеется, հա, այսինքն by default ենք մենք ընդունում ու արդեն չես գնահատում։ Կամ էլ մենք մեր պատասխանատվությունը, մեր անձնական պատասխանատվությունը մենք պետության վրա ասում ենք ինքը պետք է անի, ես ինչ եմ, ես մի հոգին մեր մասնաբաժինը չենք անում, բայց ամեն դեպքում ես շնորհակալ եմ հայտնել Անին, որ ինքը էլի հավատում է մեզ, էլի էս էլ է կրթական որոշ, մեզ էլ է կրթում, էս էլ է կրթական որոշակի պրոցես։ Ես հույս ունեմ, որ բանը էլի կհանդիպենք, մենք այսօր լրիվ ուրիշ թեմա ենք քննարկելու, նույն ցեղասպանության հետ կապված, բայց ինձ թվում է էսի ավելի կարևոր, որովհետև մենք հիմա պայքարի ոգին, պայքարի ոգին է, որ այս կրթական մակարդակի բարձրացումը եւ թե որտեղից եկանք ու լրիվ ուրիշ տեղ էինք որոշել, որովհետև մինչև ապրիլ 24-ի տարելիցի առիթը մենք փորձելու ենք մի հատ տենց ցեղասպանության նվիրված, այդպեսի ցեղասպանության չնվիրեց, այս հակառակ այսի, որ հիմակվա վաղը մենք ոնց ենք կարողանալու Փյունիկի պես, որ ոնց ենք զոհվում է եւ նորից կրակի մեջ արդյոք մենք հանձնվենք, ասենք, որ մեր դիմաց երկու ահռելի պետություններ են կանգնած, ահռելի ասելով մի հատ Թուրքիան է, երկրորդն էլ Իսրայելի հետ միացած Ադրբեջանը, ու հիմա մենք ոնց պետք է դիմակայենք այդ ամեն ինչին ու փորձենք, որ թե հանձնվենք, ասենք, որ մենք մեզնից ոչ մի բան կախված չի, թե ինչ որ բան կարող ենք անել օրինակների վրա։ Ու մեկ էլ էս էլ ասեմ, որ ասի Արամ Մանուկյան, իմ Արամ Մանուկյանի մասին ես շատ կուզեմ, որ էդի ես միայն մի քանի անգամ գրել եմ այդ մասին, որ ամենամեծ տպավորությունը նա էր, որ երեխա ժամանակ որ գնացի Սարդարապատի տուն թանգարան, տեսա Արամ Մանուկյանի շորերը ու էդի իմ մանուկ հասակի այդ բանի հոգեբանության վրա կարկատաններով շորեր լինելով պետական պաշտոնյա մարդը այդքան տարիներ ինքը երբեք իր ժուժկալությամբ ու միշտ համեմատում ես այսօրվա եւ երեկվա էլ ասեմ բաների վրա, եթե պետական պաշտոնյան նույնն է, եթե վերցնում ենք առաջի հանրապետությունը, նույն Քաջազնունին, նույն Սիմոն Վրացյանը, իրենց ապրած կյանքը, իրանք ինքնազոհությունը, եթե վերցնում ես այսօրվա իշխանավորների ճոխությունը, այդ շոր, ինքը լրիվ ուրիշ ձևի է ազգի հոգեբանության վրա ազդում։ Դրանից էլ նաև գալիս է ընկալումը առ պետություն պետության մասին, որտեղ մարդը նույն սփյուռքում մարդը եթե տեսնում, ասում է, եթե ինքը կարա հազարավոր դոլարներ տա կոստյում առնի պետական կամ ժամացույց կամ կոշիկ, կամ ժամացույց կամ կոշիկ կամ ինքը համերգներ կազմակերպի, սնունդ, այսինքն ինքը ու դա այն երկրում, որտեղ ասենք թոշակը, չգիտեմ, 36,000 դրամից դառնում է, ինքը արդեն իր պատասխանատվության մասը չի տեսնում, չի զգում, ասում է, եթե այդ կյանքով են ապրում այս մարդիկ, ես որպես հայ ինչ անեմ, ինչով կարամ օգտակար լինեմ։ Դժվար է բան անելը։ Իհարկե։ Իսկ Արամ Մանուկյանը տիֆով էր վարակվել, այդպես էլ մահացավ, իր դեղերից էր հրաժարվում ու տալիս էր հայ որբերին, այսինքն դա ոչ միայն այսինքն քաղաքական գործչի մեծ կերպար էր, այլև մեծ մարդասեր էր, մարդու կերպար էր, ինչը որ իսկապես մեզ շատ պակասում է, այո, մեզ պետք են այո, մեզ պետք են պետական մտածողությամբ, ինքնազոհողության պատրաստ քաղաքական գործիչներ, այո, Արամ Մանուկյանն էր։ Շատ շնորհակալություն, Անի ջան։ Ես նույնպես շատ շնորհակալ եմ։ Իրոք հրաշալի եթեր էր, ինձ թվում է բոլորն էլ կհամաձայնվեն մեզ հետ։ Ու հա, դե այսպես ասած մենք դուռը կիսաբաց ենք թողում, երբեք չգիտենք թե հաջորդ անգամ մենք ասած երբ կհանդիպենք ու ինչից կխոսենք։ Այդ պոդքասթերի բանն էլ էֆեկտը դառնում, որ մենք չգիտենք ուր է տանում։ Նախապես չենք պայմանավորում, մի քանի գիծ ենք դրում ու լրիվ ուրիշ տեղ ենք հայտնվում։ Եղավ, շնորհակալություն, Անի ջան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հաջողություն։